Երբ հասկանում ես, թե երբ ես առաջին անգամ սիրել կամ հիասթափվել, երբ գիտակցում ես, որ կյանքը գնալով բարդանում է, բայց միաժամանակ գեղեցիկ է ու անակնկալներով լի, երբ հանդիպում ես մի մարդու, որը քեզ ակամայից հիշեցնում է քո անցած տարիների խնդությունները, երբ նայում ես անցյալից հուշմնացած լուսանկարները, ուղղակի հասկանում ես, որ քո յուրաքանչյուր քայլի սկիզբ եղել է դպրոցը. Ամենը երկու ժամ է պետք, որ դուք հասկանաք ինչ տիպի դասարան է այս դասարանը։ Վերջի 6 ամսվա ընթացքում դուք 4-րդ դասքն եք։ Իհարկե շնորհակալություն անկեղծության համար, որ զգուշացնում եք ինձ, բայց ես կարծում եմ գլուխ կհանեմ։ Դե եթե ոչինչ չունեք ասելու, ես արդեն ներեցեք ինձ գնամ դասի։ Մեկ, երկու, իրեք, չորս, հիմա որկը կլնի հինգ։ Չէ, էլի կարջան, որկը նոր կլնի չորս։ Դող ծայախ է, նայ, սեպտեմբերի 20-ից իսպիրան է, հետո եկավ դանելյան, Տեղափոխվում։ Միանշանակ քոլեջ, բայց ես մի բան չեմ հասկանում, այդ ինչու են բոլորը գործերը տանում քոլեջ։ Ինչ կա չհասկանալ, Պողոսյան, լավ սովորելու ակնկալիքներով են գնում քոլեջ, իսկ ցավալին գիտես որն է, որ այդ նույն երեխան կարող էր մնալ մեր մոտ և իր կողքի սովորող երեխային ինչ-որ մի լավ բան սովորացնել։ Իսկ մեր այս նորեկաց ուսուցչուհու մասին ինչ կասեք։ Դե ինչ կարող եմ ասել, Պողոսյան, դպրոց և ինստիտուտը գերազանց է ավարտել, վճռական է, միջայլոց ասեմ նա մեր վերջին հույսն է։ Բարև ձեզ երեխաներ, ծանոթացեք տանի իրեն, նա մեզ մոտ եկել է 11 Բ դասարանից, իսկ ինչու է եկել, կարող եք ասել։ Բորոյ, այո,
Այո, դուք ճիշտ եք, մենք լավն ենք, որովհետև ամեն ինչում մենք լավն ենք, որովհետև մենք լավն ենք ուսման մեջ, մենք լավն ենք արվեստի մեջ, մենք լավն ենք սպորտում։ Մի խոսքով գրողը տանի ամեն ինչում մենք առաջինն ենք։ Միստիրալի։ Հա, ինչ է հանձնարարությունը։ Ամեն ինչ նորմալ է։ Այո, ամեն ինչ նորմալ է։ Իսկ երեխաները։ Երեխաների հետ էլ ամեն ինչ նորմալ է։ Իսկ բան դու դպրոց գալու ես։ Բնականաբար, իհարկե։ Կարող եմ գնալ։ Այո, իհարկե, հաջողություն ձեզ։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Անի, սպասի, դուն ես իմ չէ, եթե դեմ չես իր ալեր կինել։ Դեմ չեմ, անի։ Իմիջ այլով դուշա ճիշտ այցիր, որ փոխեցիր մեր վաժան։ 11-ի բն մեր համար չէր, գիտես ինչ կա, գազանանոց է։ Ես քեզ համաձայն։ Կարևորը գիտես որ նա, որ մեր մոտ առաջինն ես ուզում լինի, միշտ լինես, ու վստահ ես ինձ քո վրա։ Մեր մոտ անցնում են երկի պարի դասընթացներ։ Բարև էր ջան, դե լավ, ես շտապ եմ, շուտ գնամ, էլի կներեք ինձ։ Բարև։ Հաջող։ Մի բան ասա նոր գնա։ Ես քեզ ոչինչ ասելու չունեմ, ու չեմ էլ ունեցել։ Դու ինչ տենալու համար գնացիր քո ռեջ, թե լավ սովորելու։ Դու քեզ այնց առանձնապես ոչ մի բան չես ներկայացնում, որ ես քո համար գնամ դպրոցից։ Երկրորդն էլ, ես քեզ այնց ավելի լավ էի սովորում։ Իսկ երրորդ, էլ ինձ չանհանգստացնես, լսեցի՞ր։ Ասեմ, ոնց անցավ, պատմի։ Լավ էր էլի, սովորական, ոնց պտի հոգնած։ Դասըդ ոնց անցավ, երեխեքդ ոնցն էին։ Պատկերացրու, որ լավն էին։ Հետաքրքիրը, դե սոված կլինես, լուս։ Բայց ինչն էր լավ, երեք հատել էսպիսի դաս ու հոգեբուժարան կգնա։ Լուսին է։ Ասում եմ սոված չես։ Հա, հա, մամ ջան, բայց չեմ սոված եմ։ Ինչ կուտես։ Դե ինչ որ եփել ես էլի, մի բան բեր։ Դե արի։ Լավ, հեսա կգամ, լվացրեմ գամ։ Բարև Էրիկ։ Բարև։ Այսօր ինչ է եղել։ Ոչ, ոչ մի բան։ Հետաքրքիր մարդ ես, ոչ հետդ խոսալ արնում, ոչ նորմալ տունը հաց ես ուտում, ոչ դասի ես ետում, ինչ ա եղել, մատ կասես նրանք ինչ ա եղել։ Անին քոլեջա գնացել։ Ախպերես, ոչ անյով ա քո կյանքը սկսում, ոչ էլ անյով վերջանում ա,
Անի, անի, ախպեր, անին քո համար չի։ Հլա էլի պատուանից նայ դուրս, հազարոքի մարդ կա, սյուն աղջիկներ կան։ Ինչ ես կպե անից, անին հարուստ է աղջիկը։ Այդ իրա որոշումնա։ Չէ, դժվար։ Հաստատ ծնողներն են որոշել։ Հանյո։ Ապեր մի հատ իմացի անենց դասասենյակ այդ քոլեջում, որ հարգում է, որ սենյակում է։ Եղավ։ Լավ, դե վաղը դպրոցում կասես։ Մերսի։ Չպաչեք չի լինի։ Դերջն արդեն սովորություն է դարել։ Չէ, ձեր գործն է, ինչ ուզում եք կարեք։ Բայց օրվա մեջ 8 անգամ պաչելու իմաստը չեմ հասկանում։ Հա, իմացար անես դասասենյակը։ Ճիշտ է, վեր ջան։ Երկրորդ հարկի միջազգի վերջին ձախ դուռը։ Եղավ։ Ապես ես ջան։ Վեր ջան, պետքա գա։ Չելավ է 10 րոպեից կգա։ Գինոն սկսվավ, ախպեր։ Սարի դասանից։ Ինձ տնոր են նավաշը, պետք է հայտարարություն ունի։ Այդ դեպքում կնդրեմ։ Ուրեմն լսեք բոլորդ, դուք ինչ ճանաչում եք ու գիտեք, թե ես ով եմ ու խի եմ եկել ստեղ։ Եթե ես երկրորդ անգամ տաստեղ, ուրեմն նշանակում է ձեզանից մեկ իրան լավ չի պահել, որն էլ իր հերթին լավ չի վերջանա։ Ինչ էր ուզում, ինչ էր խոսում։ Speed.